Nie ma tabicie, więc je kulaszymy. Podczas egzekucyjności widzę mera rosa, ten ryk sam kiepka płac kajakan waluti i taski ma symbolowe. A to ja mam kajak te chleczka. A na mera mera sarakucjana. Heta kroch, kalura gówim, czy baca het płac kajakan burzelic, kucja roszna inne. Ten ryk sam ty baca hetumy, jest rekka płac. Հոտ ատխածի հազարականը և անդարպած մասով, բնականաբար աշատարդեր շարդարկոն ինչ վիճակումը։ Եվ կարծում դուք երկրորդ հարցը ունեք, հետևել եք կառավարության կատարողականի հետ կապված այն հարցադրումները, որ արվեցին պարտոկրատի կառավարության համապատասխան որոշման, նաև նախկինում օրենսդրական նախաձեռնությունը ներժված լինելուց հետո կապված ներմուծման ռիսկային մի համակարգ, որը որ ենթադրաբար պետքա որ իր ուսումնասիրման ճանապարհը այնուամենայնիվ անցնի։ Ասեմ ձեզ, որ դուք ես էլ մասնակցել ենք այդ թեմայով կառավարություն քննարկումներին և մեր ուժային կառույցները որոշակի գործընթացներ սկսել են։ Հիմա նաև Վիլեն Գաբրելյանը վիճակագրական տեղեկություններ փոխանցեց ազգային ժողովին, առայն որ այդ փոփոխությունները գուցե զուգատիպությունը, գուցե դա օրինաչափությունը, որ դրանից հետո վիճակագրությունը խոսում է, որ այնուամենայնիվ սահմանային մաքսային ծառայությունները հատում են նաև այդ սողանքը, օգտագործող անձը օգտագործելու միջոցով։ Ես ակնկալում եմ, որ սա պետքա համակարգային, եթե մենք մոտեցում պետքա ցուցաբերենք, ոչ միայն մաքսային և ուժային թևը, այլ նաև առողջապահության նախարարությունը պետքա մշակի համապարփակ ծրագիր, գոնե այդ թափանցման հնարավորությունները կանխելու և հնարավորության դեպքում արդեն մեր կյանք մտած, մեր կյանքը, մեր ընտանիքները թափանցած, նույնիսկ դպրոցի մակարդակ հասած այդ երևույթը վիրելուցի դեմ ցանցային տոտալ պայքար մղելու համար։ Խնդրում։ Մինչև ձեզ խորհրդատխած պատասխանատվություն տալեմ, կարճ բաներ անդրադառնամ, ինձ համար էլ մի փոքր իրավական տեսանկյունից անհասկանալի է, թե ինչպես առանց օրենսդրական հիմքի հնարավոր է ընդունել կառավարության որոշում, որով անդրադարձ է կատարվել այն հարցերում, որոնք պետք է կարգավորվեին օրենքով, և այստեղ և օրինականության հարցը, և իմ կարծիքով անհրաժեշտ է որոշակի հետևություն անել հասկանալու համար ամբողջ այդ ճանապարհը, ինչպես է ընդհանրապես այդ որոշումի հայտ եկել ըստ էության շրջանցելով ազգային ժողովի և օրենսդրի մարմնի դիրք որոշումը։ Խնդրեմ, խորհրդատխած։ Շնորհակալ եմ։ Պարոն Քոչարյան, հոկտեմբերի 27-ի վերաբերյալ տեղեկատվություն նախագծում հաղորդման ներկայացված էր, և ներկայացված էր այնպես, որ խոչընդոտ ուղիղ վնասում էր գործի քննության, այն իմաստով, որ կային որոշակի հանձնարարություններ, որոնք տրված էին, և այդ հանձնարարությունները չէին ենթադրում լուսաբանում։ Այդ պատճառով հաղորդման մեջ ուղղակի այդ տեղեկատվությունը չի զտեղված, քննության լավագույն շահից ելնելով։ Երկու գործ կա, որը պաշտոնը ստանձնելուց հետո իմ առաջնահերթությունների մեջ են եղել որպես հայաստանի քաղաքացի հետոնոր գլխավոր դատախազ, դա մարտի 1-ն է և հոկտեմբերի 27-ը։ Քանի որ ես ֆիզիկապես պաշտոնավարում եմ մի քիչ ավելի քան 6 ամիս, կամ մի քիչ ավելի քիչ քան 6 ամիս, մարտի 1-ն եմ, քանի որ ժամկետների խնդիրներ ունենք նաև հետապնդումների մարտի 1-ով, ամեն շաբաթյա ռեժիմով ինձ մոտ քննարկվում և զեկուցվում է, հոկտեմբերի 27-ին դեռ ինքս անձամբ չեմ հասցրել ֆիզիկապես սկսել կարդալ և ուսումնասիրել, բայց նշում ուզում եմ, որ վերահաստատել, որ այս երկու գործերը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինձ համար առաջնային են և չեն զետեղվել, որովհետև բովանդակային լուրջ նոր ասելիք չի եղել, այսինքն ուղղակի նշել, որ մենք SSS հանձնարարականներն ենք տվել, աշխատանքի իմ ձևաչափի մեջ չի տեղավորվում, այդ պատճառով նաև որ 2022 թվականին ես 2.5 ամիս եմ պաշտոնավարել և ըստ էության ներկայացնում եմ ոչ թե իմ, այլ պարոն Դավթյանի կատարած լուրջ աշխատանքը, և ինձ վերագրել այդ աշխատանքը շատ էթիկապես տգեղ է և անթույլատրելի, ուստի ինձ հատկացված 2.5 ամսում հասցրել եմ միայն մարտի 1-ի հետ կապված ինքը սկսել ուսումնասիրությունները և զեկուցումները ինձ մոտ հրավիրել, առաջիկայում կսկսվի նաև հոկտեմբերի 27-ը և
կարծում եմ, որ մենք ասելիք կունենանք արդեն հաջորդ հաղորդման շրջանակերում, բայց ոչ թե որպես խոստում, այլ որպես այն ինչ հնարավոր էր իրականացնել արդեն կատարված։ Կամ գուցե դուք ավելի շուտ կլսեք լրատվամիջոցներով, քան ես կհասցնեմ ներկայացնել հաղորդումներով։ Թմրամիջոցների հետ կապված շատ շնորհակալ եմ հարցի համար։ Իսկապես մեր այն օրվա քննարկումից հետո ես ինքս եմ սկսել հարցի մեջ խորանալ և ծանոթանալ դետալներին, վերջերս նաև գրություն եմ ուղարկել օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող իմ երկու գործընկերներին, ազգային անվտանգության ծառայության տնօրենին և ներքին գործերի նախարարին, խնդրելով համատեղ քրեական վարույթների շրջանակներում համակցված գործողությունների միջոցով քննության նոր ձևաչափով արդեն թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ քննությունը պլանավորել, ինչու, որովհետև թմրամիջոցների գործածումը նախ ինքը լրիվ մոդիֆիկացիա է ենթարկվել։ Այսօր թմրամիջոց, երբ որ ասում ես, ինչ-որ գունավոր դեղահապա, որը շատ էսթետիկ, գեղեցիկ տեսք ունի, և դա ամենասարսափելին է, որովհետև եթե 90-ականներին ասում էին թմրամոլ ինչ-որ մութ ու կներեք խավար տեսարաններ էր աչքիդ առաջ գալիս, հիմա շատ ավելի էսթետիկ, գեղեցիկ տեսարանը ի հայտ գալիս, և դա պատճառը, որ անչափահասների շրջանում մենք ունենք լրջագույն մարտահրավեր սարումով, և այստեղ պետք է կատարել ինչպես նախականխման աշխատանք, այնպես էլ լրջագույն պայքարի աշխատանք։ Ես չեմ ուզում քնության լավագույն շահից ելնելով էլի որևէ մանրամասներ ներկայացնեմ, բայց ես իմ աշխատանքի բերումով այս հարցի հետ անընդհատ առնչվում եմ և առաջիկայում էլի կարծում եմ դուք առիթ կունենաք մինչև իմ տարեկան մյուս հաղորդումը լսելու կատարված աշխատանքի մասին։ Քնության ձևաչափը լրիվ ուրիշ է, սա 90-ականների, նույնիսկ 2000-ականների քնության ձևաչափը չի, եթե նախկինում մենք հստակ գիտենք, թե որ թաղամասում ով ինչ ձևով է իրացնում այդ թմրամիջոցը, ապա հիմա դա ամբողջությամբ վիրտուալ դիրույթում գտնվող չարիք է, որը բացահայտելու համար լրիվ այլ գիտելիքներ են պետք, քան դա պետք էր 20 տարի առաջ։ Բացի դրանից ինքը ուղիղ արդեն խարսխվում է փողերի լվացման հետ, որովհետև կրիպտոարժույթների փոխանցված գումարներ կան և հետագայում արդեն կանխիկացված գումարներ կան, բացի դրանից շրջանառվում են էլեկտրոնային դրամապանակների միջոցով, ուստի փոփոխված ձևաչափով քննությունը և նաև նախականխումը, այո, մեր առաջնահերթությունների մեջ է։ Այո, մենք հետևել ենք 3 քննարկումներին և այս առումով մենք էլ ուսումնասիրության անհրաժեշտության կարիք ունենք, որպեսզի հասկանանք նախ ընդունման գործընթացը, փաստաթղթի, բացի դրանից, այո, հասկանանք գուցե ինչ-որ չարաշահումների, եթե դատախազության տիրույթում կլինի քննության անհրաժեշտություն կա, եթե չէ, միջնորդագրերով կդիմենք, էլի գիտեք, որ մենք նման իրավասություն ունենք դիմելու պատկան մարմինների, որպեսի և բարձրացնելով են խնդիրները, որոնք մեր ուսումնասիրությունների ու քննությունների արդյունքում վեր ենք հանում, խնդրելով պատկան մարմիններին, այդ թվում օրենսդիր մարմնին, փոխել մոտեցումները և դիրքորոշումները։ Ուսեմ կարողացա պատասխանել հարցին։ Արձագանք, խնդրեմ, պարոն Խաչը։ Այսօր ինչ դժվարացել է, որովհետև
Հողերի լավացմանդ է, այն ամենայնիվ պայքարը գորություն ես կարծում եմ, որ մեր ուժային կարգությունները կոնկրետ մարդկանց հետևից և այդ մարդիկ բոլոր թաղամասերում, եթե ուշադիր աշխատանքը կազմակերպեն, անպայման կիմանան, թե ով են բարիկները, ովքեր են փողերը հավաքողները, ինչ ճանապարհը, ճանապարհները փոխվել է, իհարկե դարձել ավելի բարդ։ Այդ դեպքում մենք էլ պետք է զարգանանք, այսինքն բացահայտողները պետք է իրենք էլ իրենց որակավորման մեջ առաջընթաց արձանագրեն, որպեսզի հետ չմնան։ Հետ մնացին, ընդհանրապես մենք այս հարցի շուրջ բոլորս հետ ենք մնալու և այլևս կդառնա անշրջելի, դրա համար ակնկալում եմ, որ գլխավոր դատախազությունը և դուք այս ամբողջի համակարգման ճիշտ հրահանգավորումները կլինի, իսկ մեր հանձնաժողովը ասեմ ձեզ, որ մյուս շաբաթվա համար, չէ՞ պարոն Չդրյան, նույն ուժային կառույցների հետ փակ մի քննարկում կկազմակերպենք, որտեղ ավելի գուցե սուր հարցադրումներով կփորձենք հասկանալ, թե որտեղ ենք մենք տկարացել, եթե օրենսդրական խնդիր կա, ապա փորձենք ձեր հետ միասին նաև ձեռնամուխ լինենք այդ խնդիրների լուծմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ցավոք սրտի, ոչ միայն օպերատիվ մարմինների մոտ այդ խնդիրը կա, չարիքի մեջ ներգրավվելու շրջանառության տեսանկյունից, և մենք այդ առումով նաև ինքնա քննադատության տեսանկյունից ենք շատ ուշադիր, որպեսի նաև որևէ դեպքում նաև դատախազության աշխատակիցները, որովհետև գումարը մեծ է, և բնականաբար գայթակղությունն էլ է մեծ նմանատիպ գործունեության մեջ ներգրավվելու, այս առումով մենք կոնկրետի ես շատ աչալուրջ եմ, որովհետև ինձ համար սա ազգային անվտանգության խնդիր է, որովհետև դա մեր ապագա սերունդների կենսակերպի վերարտադրողական առողջության և ընդհանրապես կյանքի որակինը վերաբերում։ Շնորհակալ եմ դիտարկման համար և կխնդրեմ ուղղակի քննարկման արդյունքները, եթե որևէ ձևաչափով թեկուզ փակ փաստաթղթավորման հնարավոր լինի կիսել մեզ հետ, մեզ շատ կօգնի։ Շնորհակալ եմ։ Աղաչնան։